Բարև ձեզ, կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, իհեճուկս արդարադատության միջազգային դատարանի սույն թվականի փետրվարի 22-ին հրապարակված որոշման Ադրբեջանը շարունակում է ապօրինի կերպով փակ պահել Լեռնային Ղարաբաղը Հայաստանի կապող Լաչինի միջանցքի միակ անցանելի ասֆալտապատ ճանապարհը։ Սրա արդյունքում հումանիտար իրավիճակը Լեռնային Ղարաբաղում շարունակում է մնալ լարված։ Միևնույն ժամանակ տեսնում ենք Լեռնային Ղարաբաղի հետ շփման գծում իրադրությունը ռազմական առումով սրելուն ուղված կոնկրետ գործողություններ Ադրբեջանի կողմից։ Սրա վերջին աղաղակող դրսևորումը Լեռնային Ղարաբաղի ոստիկանության 3 աշխատակիցների սպանություններ ադրբեջանական դիվերսիոն խմբի կողմից սույն թվականի մարտի 5-ին։ Ոստիկանները, հիշեցնեմ, ծառայողական նպատակներով մարդատար ավտոմեքենայով ուղևորվում էին Լեռնային Ղարաբաղի 5 շեն, մեծ շեն գյուղեր։ Հերթական այս միջադեպը տեղի է ունեցել Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում։ Կարևոր է արձանագրել, որ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը մարտի 6-ին տարածած հաղորդագրության մեջ հստակ արձանագրել է, որ միջադեպի նախաձեռնողը ադրբեջանական կողմն է։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ ասվում է նաև, որ Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի ներկայացուցիչների մասնակցությամբ վարույթ է իրականացվում դեպքի մանրամասները պարզելու համար։ Այս առումով կարծում եմ հատուկ գնահատականի պետք է արժանան այն փաստը, որ Լեռնային Ղարաբաղի ոստիկանների սպանությունները տեղի են ունեցել Լաչինի միջանցքում։ Ինչպես հիշում եք, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության 6-րդ կետի համաձայն Լաչինի միջանցքը Ադրբեջանի կողմից 2022 թվականի դեկտեմբերի 12-ից ի վեր փակված ճանապարհը չէ միայն, այլև 5 կիլոմետր լայնությամբ տարածք անվտանգության գոտի։ Հետևաբար մարտի 5-ի Ադրբեջանի կողմից իրականացրած սպանությունները 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության եռակի խախտում են պարունակում։ Խախտվել է ոչ միայն հրադադարը, ոչ միայն Լեռնային Ղարաբաղի շփման գիծը, այլև Լաչինի միջանցքի 5 կիլոմետրանոց գոտին։ Հարգելի ներկաներ, Ադրբեջանի պետական և մերձպետական քարոշցությունը տևական ժամանակ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ լայնածավալ հարձակման լրատվական ֆոն է ստեղծում և լարվածության միտումները տեսանելի են նաև գետնի վրա։ Մեր գնահատականը շարունակում է մնալ նույնը։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ էթնիկ զտումների ցեղասպանության նախապատրաստությունները տեսնում։ Այս արձանագրումը մեծ հաշվով առկա է նաև արդարադատության միջազգային դատարանի փետրվարի 22-ի որոշման մեջ, որտեղ հստակ արձանագրվել է, որ Լաչինի միջանցքի փակումը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար կարող է բերել անդառնալի հումանիտար հետևանքներ։ Այս իմաստով կարևոր և անհետաձգելի եմ համարում, որ Հայաստանը միջոցներ ձեռնարկի ցեղասպանությունների կանխարգելման միջազգային մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Խոսքը մասնավորապես Միացյալ Ազգերի կազմակերպության շրջանակներում նախատեսված մեխանիզմների մասին է։ Այս մասին արտաքին գործերի նախարարությանը տվել եմ համապատասխան հանձնարարականներ։ Ուզում եմ հիշեցնել, որ շարունակվում են աշխատանքները Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք առաքելություն գործուղելու ուղղությամբ։ Կարծում եմ, փաստահավաք առաքելությունը կարևոր է նաև հասցեագրելու Ադրբեջանի անհիմն պնդումները, թե Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ ունի և որ Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ ռազմական փոխադրումներ են իրականացվում։ Այս պնդումները անհիմն են
Եվ Ադրբեջանը փորձում է դրանք տարածաշրջանային ռազմական էսկալացիայի նոր պատրվակ դարձնել, հետևաբար միջազգային փաստաավակ առաքելության գործողումը Լեռնային Ղարաբաղ եւ Լաչինի միջանցք նաեւ այս առումով է դառնում անհրաժեշտություն։ Ինչպես նշեցի նախորդ օրը տեղի ունեցած իմ ասուլիսում, այս թեմայով խոսակցություն տեղի ունեցել նաեւ դեկտեմբերի 6-ին Պրահայում Ֆրանսիայի նախագահի, Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի եւ իմ հանդիպման ժամանակ։ Ադրբեջանի նախագահը պնդում էր, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ ունի, ես պնդում էի, որ չունի, նա պնդում էր, որ ունի։ Ես առաջարկեցի հարցը պարզաբանելու համար միջազգային փաստահավաք առաքելություն գործուղել Լեռնային Ղարաբաղ։ Ադրբեջանի նախագահ հրաժարվեց։ Լեռնային Ղարաբաղում, ինչպես գիտեք, կա պաշտպանության բանակ, եւ այնքան ժամանակ, քանի դեռ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի վրա կախված է էթնիկ զտումների եւ ցեղասպանության վտանգը, այդ բանակի գոյությունը, այո, արդարացված է։ Բայց պաշտպանության բանակը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ցեղասպանության կանխարգելման միայն մեխանիզմը չէ։ Միակ մեխանիզմը չէ, այդպիսի մեխանիզմ է նաև Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը։ Ուզում եմ հիշեցնել, որ Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովը, Դաշնային խորհուրդը 2020 թվականի նոյեմբերի 18-ին ընդունել է որոշում Լեռնային Ղարաբաղ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի խաղապահ զորախումբ գործողելու մասին։ Այդ կապակցությամբ Դաշնային խորհրդին ուղված դիմում նամակում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Լեռնային Ղարաբաղ խաղապահ զորախումբ ուղարկելու մի քանի նպատակ է հիշատակել։ Մեջբերում եմ. Հայկական եւ ադրբեջանական կողմերից հրադադարի պահպանման եւ բոլոր ռազմական գործողությունների դադարեցման պայմանավորվածության պահպանման, Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչության զանգվածային զոհերից եւ քաղաքացիական օբյեկտների էական վնասից խուսափելու համար իմ կողմից որոշում է կայացվել անհապաղ Լեռնային Ղարաբաղ բանակային զորախումբ ուղարկելու մասին, ասված է Վլադիմիր Պուտինի Դաշնային խորհրդին ուղված նամակի գրության մեջ։ Դաշնային խորհուրդը նույն ձևակերպումները, նույն բառապաշարը ներառել է նոյեմբերի 18-ին ընդունված որոշման մեջ։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ Ռուսաստանի Դաշնությունը պաշտոնապես արձանագրել է Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչության զանգվածային սպանության հավանականությունը եւ ստանձնել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի եւ քաղաքացիական ենթակառուցվածքների անվտանգության երաշխավորի դերակատարումը։ Նախկինում մի քանի անգամ այս մասին խոսել եմ, բայց հիմա ուզում եմ կրկնել։ Մենք հույս ունենք, որ Ռուսաստանի Դաշնությունը վերանշված գործառույթը կկատարի լիարժեք։ Բայց եթե մեր բարեկամ եւ դաշնակից Ռուսաստանի Դաշնությունը որևէ օբյեկտիվ պատճառով չի կարող այդ դերակատարումը իրականացնել, հենց ինքը, կարծում եմ, պետք է դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, ահազանգելով Լեռնային Ղարաբաղում քաղաքացիական բնակչության զանգվածային սպանությունների եւ քաղաքացիական ենթակառուցվածքների ոչնչացման վտանգի, եւ սա թույլ չտալու համար Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքում լրացուցիչ միջազգային մեխանիզմներ գործարկելու անհրաժեշտության մասին։ Ընդ որում, ես որևէ կանխավարկած չունեմ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի գործունեության վերաբերյալ։ Պարզապես վերջին ավելի քան 2 տարում տեղի ունեցած իրադարձությունների շարքը, ինչպես օրինակ Խծաբերդի հին թաղերի օկուպացիան, փառուխի դեպքերը, Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումը, ոստիկանության աշխատողների եւ քաղաքացիական անձանց սպանությունները, հրադադարի ռեժիմի պարբերաբար խախտումները, քաղաքացիական բնակչությանը ահաբեկելուն ուղված գործողությունները անհանգստացնում են։ Միևնույն ժամանակ չեմ կարող չնշել Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի առանձնահատուկ դերը, վաստակը այն բանում,
որ Լեռնային Ղարաբաղում դեկտեմբերի 18-ից Լաչի ներողություն 12-ից Լաչինի Միջանցքի ապօրինի փակման պատճառով ծայր առած հումանիտար ճգնաժամը հումանիտար աղետի չի վերածվել եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ նպատակին ուղված ջանքերի համար հարգելի ներկաներ Լեռնային Ղարաբաղի շուրջ ծավալվող իրադարձություններում անհանգստացնում է նաև այն, որ Ադրբեջան ամեն ինչ անում է Բաքու Ստեփանակերտ երկխոսությունը վիժեցնելու համար։ Իհեճուկս միջազգային մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների ընդամենը երկու հանդիպումից հետո Ադրբեջանը հայտարարում է, թե Լեռնային Ղարաբաղի հայերի հետ քննարկելու է վերաինտեգրման թեմա։ Միջդեռ միջազգային պայմանավորվածությունն այն մասին է, որ քննարկումը պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների եւ անվտանգության մասին։ Այս ֆոնին առավել կարեւոր է դառնում Ստեփանակերտ Բաքու երկխոսության միջազգային մեխանիզմի գործարկումը, որովհետեւ հիմա արդեն ակնհայտ է, որ առանց նման մեխանիզմի օրակարգը կձախողվի, մոռացության կմատնվի Բաքվի կողմից։ Մեզ համար մտահոգիչ է նաև այն փաստը, որ միջև հիմա չի գործարկվել մեկ այլ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 7-րդ կետով սահմանված միջազգային մեխանիզմը։ Հիշեցնեմ, Եռակողմ հայտարարության 7-րդ կետում ասվում է, մեջբերում եմ. Ներքին տեղահանված անձինք եւ փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք եւ հարակից շրջաններ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի վերահսկողության ներքո։ Սա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղի Հադրութի շրջանի, Շուշիի, Մարտունու եւ Մարտակերտի շրջանների, Շահումյանի շրջանի, Գետաշենի Լաչինի եւ Լեռնային Ղարաբաղի հարակից այլ շրջանների հայերի վերադարձի միջազգային մեխանիզմներ պետք է գործարկվեն եւ ես արտաքին գործերի նախարարությանը հանձնարարել եմ այս թեմայով պաշտոնական բանակցություններ սկսել ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի հետ։ Իդեպ այս կապակցությամբ պետական մարմինների են դիմում նաեւ Բաքվի, Շիրվանի, Սումգայիթի, Կիրովաբաթի, Խանլարի, Շամխորի, Նախիջևանի եւ Ադրբեջանի այլ շրջանների էթնիկ զտման ենթարկված հայության ներկայացուցիչներ բողոքելով, թե ինչու մենք նրանց իրավունքների միջազգային խաղապահ ուժերի ուղեկցությամբ իրենց տները վերադառնալու հարցը չենք բարձրացնում։ Խնդիրն այն է, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 7-րդ կետը վերաբերվում է միայն Լեռնային Ղարաբաղի եւ նրան անմիջապես հարակից շրջանների փախստականներին եւ ներքին տեղահանվածներին։ Բայց սա իհարկե խոչընդոտ չէ, որ Բաքվի, Շիրվանի, Սումգայիթի, Կիրովաբաթի, Խանլարի, Շամխորի, Նախիջևանի եւ Ադրբեջանի այլ շրջանների էթնիկ զտման ենթարկված հայության ներկայացուցիչները ինքնակազմակերպվեն եւ իրենց գույքային վերադարձի եւ այլ իրավունքները պաշտպանեն միջազգային աճաններում։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ։ Ուզում եմ տեղյակ պահել նաեւ, որ ստացել ենք Ադրբեջանի նոր առաջարկները հաղթական պայմանագրի վերաբերյալ, այսպիսով թևակոխել ենք պայմանագրի նախագծի քննարկման 4-րդ շրջափուլ։ Մենք կքննարկենք եւ առաջիկայում կներկայացնենք մեր դիտարկումները։ Մենք հավատարիմ ենք ու չենք շեղվելու խաղաղության օրակարգից։ Միևնույն ժամանակ պիտի միջազգային հանրության ուշադրությունը հրավիրեմ նաեւ այն փաստի վրա, որ իհեճուկս 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 8-րդ կետի մինչև հիմա Ադրբեջանը չի վերադարձրել հայգերիներին, պատանդներին, այլ պահվող անձանց, ինչպես նաև շարունակում է օկուպացիայի տակ պահել 1994, 2021, 2022 թվականների ագրեսիայի հետևանքով բռնազավթած Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքները։ Շնորհակալություն